մեծը բանա մտահոգությունա այդ քաղաքացիական շորերով մարդիկ, որոնք հարցակում էին ոստիկանության ներկայությամբ ծեցում մարդուն, այսինքն ոստիկանությունը չէր կատարում իր վարտականությունները, որի համար վճարվում այդ ժողովրդից, այսինքն ինքը պիտի պաշտպաներ ցուցարարներին, ցուցարարների վրա հարցակող այդ անհայտ մարդկանցից, որոնք այդ 2.5 մետրանոց, չգիտեմ, կոպալներով, մարտերով հարցակվում էին։ Այնինչ դա ակնհայտ էր, որ կազմակերպված էր եւ համատեղ էր գործում։ Այսինքն ըստ էության մենք ունենք այն, որ Թուրքիան կոչվում է խորքային պետություն, երբ որ պետության մեջ կա մեկ ուրիշ պետություն, որն ունի զինված ուժերը, ոստիկանությունը իր ամբողջը։ Հետևաբար կոնկրետ ուղերձից ես որևէ դրական ակնկալիքներ չունեմ, այսինքն ուղերձից դատելով։ Thank you.